Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարում։ Եթե ուզում ես ունենալ պետություն, պետք է վճարես հարկ։ Փաշինյանը այցելել է պետեկամուտների կոմիտե քննարկելու պետական եկամուտների կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։ Մենք Ադրբեջանից ակնկալում ենք երաշխիքներ եւ պատրաստ ենք տալ երաշխիքներ։ ԿՊ վարչության նիստում Փաշինյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ բանակցային գործընթացի մանրամասները եւ հույս հայտնել, որ Ադրբեջանը կկատարի Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունը։ Արարատ Միրզոյան աշխատանքային այցով Զագրեբում էր, որտեղ հանդիպումներ է ունեցել բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Հայաստանի ագնախարարը հայտարարել է, որ Ադրբեջանը հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը Բեռլինում էր, նա հանդիպում է ունեցել տնտեսության եւ կլիմայի պաշտպանության նախարարության պետքարտուղարի հետ, քննարկել գերմանական ընկերությունների հետ գործակցության հնարավորությունները։ Դատախազը հունվարի 19-ին հանրային քրեական հետապնդում է հարուցել Նորատուս բնակավայրի 4 բնակիչների նկատմամբ։ Անցնող շաբաթվա ընթացքում բացահայտվել են կենցաղային եւ միջանձնային բնույթ կրող սպանության, թմրանյութերի իրացման հետ կապված եւ այլ դեպքեր։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Սպորտային մարդնամարզության Հայաստանի հավաքականը Թբիլիսիում կնախապատրաստվի աշխարհի գավաթի խաղարկության առաջին եւ երկրորդ փուլերին։ Հայաստանի պատվիրակությունն էլ մասնակցել է պատանիների ձմեռային օլիմպիական խաղերի բացման արարողությանը։ Օրվա կարևոր մարզական լուրերը։ Պետական եկամուտների կոմիտեի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է պետեկամուտների կոմիտե։ Պետնախագահը վարչապետին ներկայացրել է կառավարության 2021-26 թվականի գործունեության միջոցառումների ծրագիրը, պետեկամուտների կոմիտեի զարգացման եւ վարչարարության բարելավման ռազմավարական ծրագրի նպատակներն ու ակնկալվող արդյունքները։ Պետական եկամուտների կոմիտեի կողմից 2023 թվականին ապահովվել է 2,221,900,000,000 դրամ հարկային եկամուտներ, որը 15.4%-ով գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը։ Այս մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, ներկայացնելով հարկային մարմնի 2023 թվականի գործունեության վերաբերյալ հաշվետվությունը, հայտնել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ Պետնախագահն ընդգծել է, որ 2017 թվականի համեմատ պետական բյուջեի եկամուտները գրեթե կրկնապատկվել են։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքները 22-23 թվականի հետ ենք համեմատել, եթե 22-ին վերհանվել է 53 միլիարդ ստվերային շրջանառություն այս վարչության կողմից, 23 թվականին շեշտակի աճել է 93.9 միլիարդը եւ վերականգնված հարկի գումարը արդեն 9 միլիարդի փոխարեն 19.2 միլիարդը։ Ռուստամ Բադասյանը տեղեկացրել է նաև, որ հարկ վճարողներին եւ ֆիզիկական անձանց վերադարձվել է շուրջ 362.9 միլիարդ դրամ, որը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը 38.1%-ով։ Հատկանշական է, որ վերադարձված եկամտային հարկի գերակշիռ մասը կազմում է հիփոթեքային վարկի գծով եկամտային հարկի վերադարձը, էլեկտրոնային հարթակի միջոցով 2023 թվականին 38.911 շահառուի վերադարձվել է 52 միլիոն դրամ եկամտային հարկ։ Նիկոլ Փաշինյանը պետական եկամուտների կոմիտեի նախագահից հետաքրքրվել է, արդյոք ավտոմեքենաներ ներկրող կազմակերպությունների հետ բանավեճը հարթվել է։ Այդ քրական գործերը եւ այլն եւ այլն։ Հիմա մենք այդ հազանգեր իհարկե մենք բանավորել ենք, խոսես գրավոր հանձնարարականին ենք տվել, մեր իրավական դիրքորոշումների հիմնավորվածությունը ստուգելու, վերստուգելու, էլի ստուգելու, մի հատ էլ ստուգելու, այդ ամեն ինչը արել ենք եւ մեր դիրքորոշումների արդարացիության մեջ համոզվել ենք։ Վարչապետի հարցին ի պատասխան Ռուստամ Բադասյանը վստահեցրել է, որ ամեն ինչ ճիշտ է կատարվել։ Ֆիզիկական անձով էին ներմուծումներ անում, հետո ԵԱՏՄ-ում դրույքաչափերը հավասարվեցին, ստեղծվեցին իրավաբանական անձին, ովքեր որ ձեռնարկատիրական գործունեության նպատակ չեն հետապնդում, սա ընդհանրական եմ ասում, այսինքն բացառությունները հաշվի չառած, այլ ավելացված արժեքի հարկի գումարը դիտարկում են որպես իրենց շահույթ։ Ահա որ մեծ անկարգապահ իրավիճակ էր առաջացել, մենք կարծում եմ շատ ճիշտ, իհարկե կոշտ, բայց շատ ճիշտ դիրքորոշում ենք արել։ Անդրադառնալով տնտեսվարողների կողմից հարկային պարտավորությունների կատարմանը, վարչապետը նշել է, որ պետք է քաղաքացուն սովորեցնել հարկ վճարելու կարևորությունը, որովհետև հարկը պետություն ունենալու համար է, եւ եթե դու ուզում ես ունենալ պետություն, դու պետք է վճարես հարկ։ Չկա հարկ, չկա պետություն։ Հանդիպման վերջում պետական եկամուտների կոմիտեի նախագահը ներկայացրել է նաև առաջիկա ծրագրերը,
Նա նշել է, որ պետք է բարելավվի հարկային կարգապահությունը, ընդլայնվի տեղեկատվության աղբյուրները, ԲԵԿ-ի կողմից պետք է ներդրվի ռիսկային համակարգ ու միջազգային հարկային ռիսկերի նոր ընթացակարգեր։ Նաև պետական եկամուտների կոմիտեում աշխատանքի կատարողականների հիման վրա խրախուսական համակարգի կատարելագործման մեխանիզմներ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Ջերմուկում տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են առողջության համապարփակ ապահովագրության ներդրման ուղղությամբ իրականացված աշխատանքներն ու հետագա քայլերը։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը նշել է, որ նախատեսվում է առողջության համապարփակ ապահովագրության ներդրում իրականացնել փուլային։ Պետության կողմից ամբողջությամբ սուբսիդավորվող բնակչության խմբերի ապահովագրությունը կիրականացնի նոր ստեղծվելիք հիմնադրամը։ Վարչապետը համոզմունքի հայտնել, որ համակարգի ներդրումը կնպաստի ոչ միայն բնակչության առողջապահական խնդիրների վաղ հայտնաբերմանն ու ժամանակին անհրաժեշտ բուժողության տրամադրմանը, այլև նոր ազդակ կհաղորդի առողջապահության ոլորտում նոր ներդրումների ներգրավմանը։ Վարչապետի խոսքով առողջության ապահովագրության համակարգի ներդրման բացվելու է տնտեսության մեծ ճյուղ։ Իմ կարծիքով այս բարեփոխումը անխուսափելիորեն բերելու է մեր առողջապահական համակարգի զարգացմանը եւ մրցունակության մեծացմանը եւ այն միտումները, որոնք մենք ոնց որ թե արդեն շատ թույլ զգում ենք առողջապահական туриզմի ներհոսքի, պետքա լրացուցիչ խթանենք առողջապահական туриզմը, որովհետեւ իմ կարծիքով սա կարա մեզ օգուտներ բերի առնվազն ֆիսկալ հատվածով։ Մենք բյուջեի լրացուցիչ եկամուտներ այդտեղ կարող ենք ունենալ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում Փաշինյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ բանակցային գործընթացի մանրամասները։ Նա կարևորել է երկու կողմերի միջև լեգիտիմ հարաբերությունները եւ հույսայտնել, որ Ադրբեջանը կկատարի 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպանը ձեռքբերված պայմանավորվածությունը։ Մենք պետք է արձանագրենք, որ տեսական մակարդակում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է։ Այս մասին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստի ժամանակ հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շեշտելով. Հայկական կողմը Բաքվից ակնկալում է թաքնված տարածքային պահանջներ չունենալու երաշխիքներ եւ պատրաստ է փոխադարձաբար նույն երաշխիքները տալ Ադրբեջանին։ Աշխատանքը հասել է միտեղ, որ մենք Ադրբեջանից, Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ եւ նկարտումներ չունենք, որովհետեւ դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր եւ ենթատեքստեր տոկատակեր են ունենում, եւ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տոկատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում։ Փաշինյանը հիշեցրել է, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած քառակողմ հանդիպման ընթացքում իր եւ Ադրբեջանի նախագահի միջև ձեռք է բերվել համաձայնություն։ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը հետեւյալի մասին է, որ խորհրդային միությունը դադարում է գործունեության ունենա, իսկ խորհրդային միությամբ այն հարաբերությունները, ովքեր ստորագրել են Ալմաթայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վեր են ածվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք եւ ըստ էության Պրահայում քառակող հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջան նույնպես ընդունել է։ Ընդգծելով, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանն ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ, վարչապետը նշել է, որ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Վարչապետը շեշտել է, որ նույնիսկ եթե պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները խոսում են դիտավորյալ խաղաղության գործընթացը փակուղի գցելու մասին, այնուամենայնիվ Հայաստանն իր ռազմավարությունը չպետք է փոխի։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնա Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության համրապնդումը, հաստատումը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, որովհետեւ այդպիսին է ամբողջ միջազգային համայնության ըմբռնումը, եւ հիմա այս երկու աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների
ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլև այդ իրողությունը արձանագրվի դե յուրե աղության պայմանագրով։ Փաշինյանը վստահեցրել է, որ այնուամենայնիվ, եթե ադրբեջանական կողմը շարժվի Հայաստանի համար վատագույն սցենարով, միևնույն է, հայկական կողմը շարունակելու է առաջնորդվել իր որդեգրած ռազմավարությամբ և հիմնվելու է միայն լեգիտիմության վրա։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցերով երկու երկրների համապատասխան հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա հունվարի վերջին երկկողմ ֆորմատով։ Երրորդ կողմի ներկայություն նախատեսված չէ, հայտնել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից, նշելով, որ հանդիպմանը քննարկվելու են հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը։ Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով Զագրեբում էր, որտեղ հանդիպումներ է ունեցել Խորվաթիայի վարչապետի, խորհրդարանի փոխնախագահի և արտաքին գործերի նախարարի հետ։ Միրզոյանը խորվաթ պաշտոնյաներին ներկայացրել է Հարավային Կովկասում տիրող իրավիճակը և Հայաստանի կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Հանդիպումներին հաջորդել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի և Խորվաթիայի նրա պաշտոնակցի համատեղ մամուլի ասուլիսը, որի ժամանակ Միրզոյանը հայտարարել է, որ Ադրբեջանը հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Միրզոյանը շեշտել է, որ Հայաստանը շատ չի կարևորում այն հանգամանքը, թե որ երկիրը կամ կառույցն է նպաստում բանակցությունների անցկացմանը, որքան այն սկզբունքները, որոնց հիման վրա պետք է բանակցությունները շարունակվեն։ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների հրետորաբանությունն ու հայտարարությունները շարունակում են մարտահրավեր նետել միջազգային իրավունքի վրա հիմնված կարգին, Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը և հետևաբար տարածաշրջանում տևական խաղաղության հեռանկարներին։ Այս մասին Խորվաթիայի իր պաշտոնակցի հետ համատեղ ասուլիսում հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Մտքեր ենք փոխանակել միջազգային և տարածաշրջանային անվտանգային թեմաների մասին։ Ես իմ գործընկերոջը մանրամասն ներկայացրել եմ Հարավային Կովկասում տիրող իրավիճակը։ Ավելի վաղ հնարավորություն ենք ունեցել քննարկելու տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատման Հայաստանի տեսլականը, մարտահրավերների հաղթահարմանն ու տարածաշրջանային կապերի զարգացմանն ուղղված ջանքերը։ Հայաստանի գլխավոր դիվանագետը նշել է, որ Ադրբեջանը հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Այնուամենայնիվ, Միրզոյանի խոսքով, Հայաստանը շահագրգռված է շարունակել բանակցությունները։ Տեսնում ենք, որ մեր կառուցողականությունը երբեմն նույն կերպ չի արտացոլվում մեր հարևանների վարքագծում։ Մենք ներգրաված ենք եղել բանակցություններում, որոնց անցկացմանը աջակցել են Եվրոպական միությունն ու տարբեր երկրներ։ Միրզոյանը շեշտել է, որ Հայաստանը շատ չի կարևորում այն հանգամանքը, թե որ երկիրը կամ կառույցն է նպաստում բանակցությունների անցկացմանը, որքան այն սկզբունքները, որոնց հիման վրա պետք է բանակցությունները շարունակվեն։ Հայաստանի դիրքորոշումը շատ հստակ է հիմնված հայտնի սկզբունքների և պայմանավորվածությունների վրա։ Երկրները պետք է ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը, առանց որևէ երկիմաստության։ Խաղաղության պայմանագիրը պետք է ապահովի հստակ հիմքեր սահմանազատման հետագա գործընթացի համար, որը մեր համոզմամբ պետք է իրականացվի համաձայն Ալմաաթայի հռչակագրի և հիմնված լինի խորհրդային միության ամենաթարմ ու օրինական քարտեզների վրա։ Մենք նաև վստահ ենք, որ կապուղիները, որոնք կարող են ապաշրջափակվել տարածաշրջանում, հաղորդակցությունները, տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքները կարող են նաև նպաստել տարածաշրջանում կայուն խաղաղության առաջխաղացմանը։ Մենք կարծում ենք, որ բոլոր ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն, առաջնորդվելով այդ երկրների ինքնիշխանության, իրավազորության, հավասարության ու փոխադարձության սկզբունքներով։ Խորվաթիայի արտաքին գործերի նախարար Գորդան Գրդլիչ Ռատմանը ընդգծել է Եվրոպական միության շարունակական աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և տևական խաղաղության հաստելու ջանքերին։ Ուրախ եմ, որ Հայաստանը գնահատում է Եվրամիության ջանքերը, ամենաբարձր մակարդակով նպաստելու Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, բայց մեզ պետք են բոլոր կողմերի համատեղ ջանքերը։ Այս կապակցությամբ ես հատկապես ողջունել եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղիղ շփումները, որպես խաղաղ համաձայնության հասնելու հստակ քայլեր։ Միրզոյանն ու Ռադմանը քննարկել են նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության հետագա ամրապնդման ուղղությամբ ընթացի գործընթացներն ու իրականացվող քայլերը։ Համատեղ ասուլիսից հետո Խորվաթիայի արտգործնախարարի ուղեկցությամբ Արարատ Միրզոյանն այցելել է նաև Գլովիչի պարտեզ պատկերասրահ, որտեղ ցուցադրված են խորվաթ ժամանակակից հայտնի քանդակագործ Իվան Մեշտրովիչի աշխատանքները։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։
Իսկ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը Բեռլինում էր, այդ ընթացքում նա հանդիպում է ունեցել տնտեսության և կլիմայի պաշտպանության նախարարության պետքարտուղարի հետ։ Քննարկվել են տնտեսության ոլորտում երկկողմ գործակցության հեռանկարները, Հայաստանի տնտեսության ներկա վիճակը, ոլորտում արձանագրվող ցուցանիշներն ու զարգացման հեռանկարները։ Հանդիպման ընթացքում Քերոբյանը ներկայացել է խաղաղության խաչմերուկ նախաձեռնության մանրամասները։ Կողմերը քննարկել են նաև գերմանական ընկերությունների հետ գործակցության հնարավորությունները, այդ թվում հանքարդյունաբերության ոլորտում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է Հայաստանի հետ հարաբերությունների ամրապնդման մասին, նա երկրի զինված ուժերին հղված ուղերձում ասել է, որ 24 թվականին ապահովելու են անդրծովյան տարածքների պաշտպանությունը և բախվելու են այն պարտականություններին, որոնք ընկած են իրենց մեծ ազգի վրա։ Ես ձերց կմնամ մանրամասն թվարկելուց, կարող էի նշել Բալկանները, Հայաստանը, որոնք մեր ուշադրության կենտրոնում են և բերում են մեր դիրքորոշման ուժեղացմանն ու պատմական որոշումների կայացմանը, հատկապես Հայաստանի վերաբերյալ, որի մասին ես հենց նոր նշեցի, ասել է նա։ Եվ թողարկման այս հատվածում շաբաթվա ուշագրավ և կարևոր իրադարձությունները քննարկել են քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Բարի երեկո, պան Շիրինյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պան Շիրինյան, միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները և սկսենք թերևս ամենակարևորներից, երբ Ֆրանսիայի Սենատը 336 կողմ և 1 դեմ ձայնով ընդունեց բանաձև, որով դատապարտում է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը, այնտեղ կան նաև արցախցիների մասով բազմաթիվ կետեր, գերիների վերադարձ, նույնիսկ ղեկավար անձնակազմի վերադարձ, իրավունքներ և այլն։ Նաև շատ հստակ նշվեց, որ հայկական սուվերեն տարածքից պետք է նրանք դուրս գան։ Այս բանաձևը ինչ բանաձև է, այն բանաձև է հերթական շարքային բանաձև, թե իսկապես կարող է որևէ կարևոր նշանակություն ունենալ։ Նախ Ֆրանսիան ինքը շարքային պետություն չի, Ֆրանսիան ինքը քաղաքականություն է։ Մենք հիշենք, որ քաղաքականության բալանսի մոդելը Ռիշելյենը առաջարկել և գործադրել, սա մեկ։ Երկրորդը, Ֆրանսիան ինքը քաղաքագրություն է, մշակույթ է, մենք միշտ նավթը, քարը, մշակույթ քաղաքագրություն է, ուրեմն սա ուրիշ բան է, առաքելություն ունի։ Իհարկե բալանսի քաղաքականության մեջ ինքը ուրիշ բաներ էլ է արելվան, բայց նա Ֆրանսիան նաև ի տարբերություն Ռուսաստանի պատմական հիշողություն ունի, մենք հնուց պարտնյորներ ենք և տեսեք, մենք մեր կաթոլիկներին ֆրանկ ենք անվանում, չէ՞։ Այո։ Ինչի՞, որովհետև եվրոպացիներ, երբ այդ տարածել են կաթոլիկությունը այդ տարերում, Հայաստանում Եվրոպան հասկացվել է Ֆրանսիա։ Ոչ թե մենակ ֆրանսիացիներն են, գուցե ֆրանսիացի չկա մեջները։ Ուրեմն ուզում եմ ասել այս ամբողջը, Ֆրանսիան միջուկային տերություն է։ Օրինակ ես ակնկալում եմ, որ մեր հարաբերությունների խորացման հնարավոր պայմաններում Ֆրանսիան կօգնի մեզ մեր ֆիզիկան կարգի բերելու, արդիականացնելու, կարևոր է դա, և երկրորդը Հայաստանի շահերի սպասարկմանը ուղղորդելու, խորհրդային տարին այդպես չի եղել, ամեն ինչը սպասարկվել է գերտերության, կայսերական շահերի և խոշոր տերության, դրա համար հիմա չէ մի տեսակ շփոթ կա, ուրեմն դրա մեջ կա նաև մի առանձնահատկություն, որ արդեն մեր մասով անցնենք, հայկական սփյուռքի պարագայով։ Սա այն եզակի երկրներից մեկն է, որի էլիտայի մեջ, իսկ իրականության մեջ պետությունները էլիտաներն են կառավարում, ինչը մեր դժբախտությունն է, էլիտայի անընդհատ ոչնչացում և ներդրված մարդկանց առաջադրումներ։ Ուրեմն այստեղ հայկական տարրը, սիմվոլը ես վերցնում եմ Շարլ Ազնավուրը, ֆրանսիական էլիտա է լինելով հայկական էլիտա, էլիտար մաս է, այսինքն սա ձուլված է, այսինքն մենք որպես ժողովուրդ ներդրված ենք ֆրանսիական վերնախավի ազնվականական շերտերի մեջ, և դուք հիշեք, սա բոլորովին տարբեր է ռուսականից և այլ երկրներից, որտեղ մշակութային ծառայություններ կան հայության կողմից, սիմվոլական և այլն, Ֆրանսիայի պարագայով։ Տեսեք, Շարլին չէր ասում, մեծ հայը,
Ba naiv mete franceațin. Asta merge să își cam vor franceațin, ai câine. Haiem. Tu clasele rusa haiți. Et pisi vor avea alta aduciun, vor avea mekiț. Hoșornele țahvelen, mahvelen, vahit, zencen hanel, ievan. Ima, nu-i na aset, carze, macron mi-a încam. Francian haiastane, haiastane franceai. Eveste, ciște, ima, e ce mu zumbolor, mășaguti ca acrucean, vera. Banazevina. Ugote, bați, banazevin, vera dar nang. Așușta, gorzatiș, senativul rășume, nășanaguciun ciuni. Va sta alta kin haiat schițe, ce vor senate amboș cazmove kerial, la sincer, mihochie carze vor. S-a neșanat gume, adarbejani șpioner meciccam. Vor de va adarbejan, rusneri naman, ai la serume, așhari, tarbe, kagakakam, șeter, meșagutai, kasajelov, ai la serelov, e vira hora, ganga nahdelov. Aliavi necarne, nu banere, dar nelo manengalis. În Franța ne timastu, e șapte care vor banca, vor Franța, Azerbaijan, nafti, cicahvat. Este uriș mi hangaman ca vor ienta șertume. Ureman, e groșta mașcana în pate razmice, to, ureman, Franț, Germanagan, da și închiară cea țări. Germanian, te ga vor vele, este spaimanagan, mici, cea sen, patkeror, Franța, gam, miciucain, Hovanoci tak, iska urama Francian, octavume, Germania, tehnologia can, e val hazoruciunit. Azi, iercu se iran la rat numen, iercu ahoiamner, vor bajan vele nesor, este hnana vor ci vor miciuca în teruciune kailani, Germania n-a iska mai în ceapă, ce șarge vihetevit. Azi, în Germania ne hajorte linelu. Dar mi asine, este întadărul meu, boret paragau, irarat hamahorutem. Naie urișpanga, francian, american, kavakakam, etpes, ugecății ambohșoin, mece ci. Inke, inknuruin, are mediam, bevere, paimanakan, vorihet, american, iațean angner, hașvien, nestum. Cen valvum suzereni, e valni, paragav. Este folosit gumarum hanumeng, e testumeng vor ir kagaka gamlu ceamneș, Franța e ca anșuș, așhar, iegra kagaka gam, ientașer, geo kagaka gamlu ciune, gazga in șahi, ientașer, ureman, Franța ne, azga in șahi, arracin zeva gerbumetave, anseci, rișelien, evalen. E ca, meșagutain ca kirtagan arrakelu ciune, inșor Cristonia Hayastanne. Մենք ունենք, տեսեք ինչ կատարվեց վերջին օրերին, Հունաստանի արտգործ նախարարը գալիս եւ բազմաթիվ հարցերի մեջ հաջորդին հիշեցնում է, որ դուք Եվրոպաստեղ ժողովուրդ եք, դուք մեզ հետ, հռոմ դուք մենք եւ Իրան, ստեղծել ենք միջին արևելյան քաղաքագրությունը, սա բոլորովին ուրիշ բան է, լրջագույն մեսիջ է դա, ամենալուրջն է, ասեմ, հեռանկա, ինչու է Ռուսաստանը մեզ հետ թշնամի. Ինչու Ռուսաստանը թույլ չի տալիս Հայաստանին երբևէ զարգանալ։ Հիմա հատկապես ինչու։ Նա չի վախենում այսօրվա Հայաստանի հզորությունից, մանավանդ տարանջատված, իր ագենտուրայով լիքը, ռուսականացած, ռուսերեն կրթությունով, հպարտությամբ, բայց մեջը սարսափուն, ինչու։ Ռուսական, եվրասիական քաղաքագրությունը, որը սլավոնաչուրքական է, մանավանդ Ուկրաինայի պոկվելուց հետո, մեր Բալտիկայի Ինքը արևելյան քաղաքակրթություն է, որը հակադիր է արևելյան քաղաքակրթչանը։ Թշնամիներ են գրեթե։ Եվ այստեղ այ Ռուսաստանը հենց որ Հայաստան է նայում, Կրեմլից նայում են, ոչ թե տեսնում են այսօրվա այն աղճատվածային, որ իր փողոցուն իր համար Հայաստանի պետության իշխանության դեմ կռիվ է տալիս, հանուն իր գողացածի լրտեսուջը, ինչ որ լինում է մերոն։ Այն են տեսնում է, կարծում եմ, որ Են Արտաշեսի եւ Տիգրան մեծի ստեղծած քաղաքագրչան շունչը, շարժը, իսկ այդ շունչն ու շարժը կոնկրետ ես ասեմ, մանու ֆրանսիացի ուրեմն մի պատմաբան կա, որը ասում է, որ Տիգրան մեծը Պոմպիոսի հետ հանդիպումից եւ այլնից հետո ընդմիշտ որդեգրեց արևմտյան քաղաքագրչուն եւ սա անփոփոխելի է։ Բարձ է, այսինքն հայրը սա տեսնում է իր ոխերին թշնամուն, Ռուսաստանը տեսնում է հանձին Հայաստանի ոխերին թշնամուն, քաղաքական ինքնության կորստի կամ ինքնության եւ այլն։ Եվ այստեղից էլ
Et imastov asel yes ester Yerevan-is kam hay rusakan haraberutyunneri khorka antagonistagan e. Եվ այդ անդագոնիզմը որոշում է Ռուսաստան որպես ուժեղ պետություն։ Այստեղ ես ամբողջ գումարը քանեք, հիմա Ֆրանսիայի քայլը իհարկե գործնական չի, բայց նա ասեմ գրկնեն կա, որ ամբողջական քվեարկություն է, ամբողջ Ֆրանսիան կողմից անձի սենատի, սա նշանակում է մեր հերանակները մեծ են։ Ինչ է պետ մեզ։ Մեզ պետք է բալանսի քաղաքականությունը ֆրանսիացուց սովորել, ինչ որ բան սովորել եք, բնական է, եւ անընդհատ մերձենալ։ Եթե հաջողվի, որ ասենք Ֆրանսիան գնա այնքան առաջ եւ իրեն դիտի Հայաստանի Հանրապետության այս ծանր վիճակի բարագայով, ուրեմն պրոտեժե պետություն, այսինքն պետություն, որ օգնում է, եւ այլն, մենք արդեն իրականում մեր խաչմերուկում հաստատուն կայուն վերադարձ ունենք, ոչ թե գնացել ենք Եվրոպա, տեսեք Ֆրանսիան է գալիս, այսինքն գալիս է հայկական լեռնաշխարհ, եւ ես քաղաքական գիծը պիտի շարունակվի, հաջողությունը կախված է նաեւ մեզնից։ Պարոն Շիրինյան, շաբաթվա ընթացքում նաեւ կարևոր մեսիջ հնչեց եմ արտաքին հարաբերությունների խոսնակի Պիտեր Ստանոյի կողմից, նա նշեց, որ Ալիևի վերջին հայտարարությունների մասին էր խոսքը, որ ամբողջը կարծես թե պատերազմի կոչ էր, որտեղ նա նշեց Զանգեզուրի միջանցքի մասով, որ տարածներից դուրս չեն գալու, ԵՄ-ը արտաքին հարաբերությունների խոսնակը նշեց, որ իրենց համար անընդունելի է հայկական սուվերեն տարածքի հանդեպ որևէ ոտնձգություն, ինչու, որովհետև Ալիևը երբ իր հարցազրույցի մեջ նշեց շատ կարևոր մի կետ, կարծես թե սպրդեց լրատվամիջոցներից, այդ մասով եմ ուզում խոսենք, նա նշեց, որ նա դեռ չի վերականգնել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն Արցախը բռնակցելով 86000 քառակուսի ինչի 100000-ի մասին խոսեց, այսինքն նա հստակ մեսիջ հղեց Զանգեզուրի միջանցքի մասով, առավելապաշտական իր նկարտումների մասով Հայաստանի Հանրապետության հետ կապված, Ադրբեջանի նախագահ բռնապետը ընտրություններից հետո կարող է պատերազմի հիմա տեսեք ինչ կա, իմ ասածը շարունակեմ ձեր ասածի ենթատեքստում, Սլավան Չուրքական քաղաքագրությունը պատնեշ է ստեղծում եւ շարժում արևմուտք, արևմուտքը հասնում է Հայաստանի օգնության եւ այստեղ արևմուտքը անգերծ է, հիմա հիշեցնեմ Փելոսիի խոսքը, որ Երևանում Նենսի Փելոսի, որովհետեւ նա շատ լավ գիտի քաղաքագրություններ մշակութային այսպես ենթաշերտել, նա ինչ ասեց, ժողովրդավարությունը Ամերիկայից շարժվում է Ուկրաինա, Ուկրաինայից Թայվան, Թայվանից Հայաստան, եւ հիմա նայենք ինչ է կատարվում, որի վերաբերյալ կարծում եմ ներքին էլիտաների ներքին որոշում կա կամ փոխհամաձայնություն, արևմուտքը նկատի ունեմ, ուրեմն Սև Սարուցյան օվկիանոսից ուրեմն իջնում է Ֆինլանդիա, Ֆինլանդիան չեզոքությունը թողեց երկար տարիների եւ այլն եւ այլն, անցնում է Մերձբալթյան պետություններ, Ուկրաինա, Վրաստան, Հայաստան, այսինքն Բարենցի ծովից մինչև Արաքսի հովիտ, Արաքս գետ առաջանում է, ստեղծվել է արդեն ժողովրդավարության պատնեշը, ուրեմն ես վստահ եմ, որ Պուտինի հրահրումով Ալիևը խորտակում է պատնեշը, որովհետև առաջում թույլողակը մենք ենք, պատերազմում պարտվել ենք, ռուսական ագենտուրան իրեն այստեղ ամենալկտի ձևով է հասկանում եւ ռուսականացած ենք ինչ որ մի մասով, բայց դա այդ բարագայով կարեւոր չի, դրա համար նա հարցեր է ներկայացնում, այսինքն Ալիևի մոտեցումը ռուսական մոտեցում է, ուղիղ նա գիտի, որ դա չի լինելու, դա հնարավոր չի, բայց ուրիշ բան է հնարավոր, այս ռուսական տեսակետն է, որ երբեք հանգիստ չթողել Հայաստանի Հանրապետությունում ներսից եւ դրսից, ներսից ունիշ 5-րդ չարասյուն կայունություն չի առաջանում, չնայած այս վերջին դարին մենք մեծ հաջողության ենք ասել, իսկ արտաքին բանով ինքը առաջացնում է խնդիրները, դե չէ ցամաններն են պարզ, ամեն ինչ էլ պարզ է, քարտեզներն կան, բայց տեսեք որ քարտեզը ասում եք, հիմա ասում եք քարտեզը չի, Լավրովն ասեց, ասեց քարտեզը մեր մոտ է, ոչ արդյունք, բայց այստեղ մի բան մենք ձեր նկատածը հրաշալի է, ուրեմն սա խաղաղություն չի ուզում, բայց մենք խաղաղության օրակարգից պետք է հրաժարվենք, թե չէ ոչ, խաղաղություն չի ուզում Մոսկվան, խաղաղություն չի ուզում Բաքուն եւ խաղաղություն չի ուզում Հայաստան խմբակցությունը ռուսական օրենտացիայի հետ ամբողջականությունը, եւ պարոն Կոպիրկին ամեն ինչ կանեմ, որ կայունություն չառաջանա, որովհետև կանչան բարագայում Հայաստանի Հանրապետություն որպես պետականություն կվարի այն քաղաքականությունը, որը վարում է այսօր, եւ դա ճիշտ է հերանկարի մեջ եւ ընդհանուրի մեջ, հիմա
սրամեջ երկրորդ հարց կա, այդ տեսեք ինչ է լինում, մեկ էլ դրան զուգա էլ ելույթ է ունենում Լավրովը և հայտարարում է, որ Զանգեզուրի միջան չկա, այդ քեզ բան։ Եվ նշում է, որ ռուս խաղապահներ են տեղ պետք է կամ են, այլ ոչ հայերը։ Երկրորդ մասին կասեմ, ուրեմն եսպես, այսինքն սա, ուրեմն ես է հարցը, Ալիևի եսպես ասենք, ասում է, տղաճան, քեզ ասենք ուզի, այդ չասենք քո համար ուզի, դու ոնց որ թե հասկացել ես քո համար ես ուզում, դու դա մեր համար էիր ուզում, մենք դրա համար ենք քեզ… Սա էր Լավրովի մեսիջը։ 100%-ով, երկրորդ մասը կա, անտեսելով ուրեմն վարչապետի և մեր արտգործնախարարի հայտարարությունները, անտեսելով նաև ի հակառակ ազատություն ռադիոկայանի, լացուկոծի, շատ տարօրինակ բան է, էլի, արևմտյան ռադիոկայանն աշխատում է ռուսական տեսակետով, Ես հարցը պետի պարզվի, որտև լսարանքա պաշտոնական։ Եվ եսպես ահա ես պարագայում Լավրովն ինչ ասում, ասում է դու չէ, որ պետի ուզես, Զանգեզուր չկա, պարզվում է կար, այլ կա ես ինչ հարցը, որ խոստացված բան է։ Ես ասեմ հետևյալը, այստեղ իհարկե մանիպուլացիա է գնում և տգիտություն կա ոչ իրենց կողմից, որն է, պայմանագրերը կատարվում են համաձայն կամ ամբողջապես կամ չեն լինում։ Հիմա հարց է Լավրովին, խաղապահ զորքը Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովել է, թե չէ։ Ոչ իհարկե։ Ալիևը այդ պայմանները կատարել է, թե չէ։ Այսինքն ստացվում է 9 կետից, 21 կետից, կարող ես պոկես մի բան և ասես, որ սա պիտի կատարվի, ուրեմն պայմանագրերն ու նման կարգի փաստաթղթերը կամ կատարվում են, հետևաբես դա թուղթ է, վերջացած է։ Երկրորդ մաս ես կարող եմ ասել մի քիչ բանով, ես այն առաջին գլխից էլ նաև գիտեի, որ Զանգե այդ մեղրու միջազգի մասին խոսակցություն չկա, բայց որ այդ լինելու է խոսակցությունը, չի էլ կարող լինել, վերջացած հարց է։ Ուրեմն ուզում է Ռուսաստանն իր համար, ուզում է Ալիևի բերանով, տեսա սա շատ առաջ գնաց, որովհետև սա այդ մակարդակի գործիչը չի, ինչ ներկայանում է, և ահա այստեղ շփոթմունքի մեջ են դան, և այստեղ պարզվեց ադրբեջանա-ռուսական խորը հակասություն կա այդ բանով։ Ուղղակի մեր բարակայով ցավալին ինչն է, մենք կենթանի, մեր պետականությունը կա, մեր մարմինը բաժանում են, իրար հետ կանգնել են, բազար են անում, շուկային է գետ։ Սա շատ ցավալի, Իրանը համաձայն չի, Արևմուտքը համաձայն չի, ոչ մեկ համաձայն չի Ռուսաստանից բաց։ Եվ ուզում են, հիմա ասեմ, որ որպեսի այս հարցը փակվի, առաջարկ ունեմ եւ պահանջ, ռուսական սահմանապահ եւ ռուսական ներկայություն Սյունիքից եւ այդ ուրեմն Արաքսիոտից ընդհանրապես պիտի շատ արագ դուրս բերվի։ Ես զարմանում եմ Իրանի Իսլամական Հանրապետության համբերության վրա, ինքը լավ, մենք ենք այս վիճակում, մեզ մոտ է եղել գողապետություն, ավազակա ուրեմն ինչ-որ արել են եւ այլն, հեղափոխությունից առաջ լավ, դուք ոնց եք համաձայնվել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որ նա բերի մեր և ձեր արանքում տեղավորի ռուսական ուժ։ Ես գիտեք ինչ, այսօրվա Իրանա-ռուսական ջերմ բարեկամական հարաբերությունը երեկվա իմպերիալիստական հարաբերության ենթատեքստ ունեն, այդ Ռուսաստանն է մի քանի անգամ կիսել Իրանը, ներխուժել Իրան, նաև երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին մոռացել են, և այսպես այս հարցը պիտի լուծվի և ընդհանրապես դուրս բերվի։ Շատ լավ, պարոն Շահինյան, և վերջին հարցը, քանի որ մեր եթերային ժամանակը սպառվում է, այդուհանդերձ Ադրբեջանում փետրվարին սպասում են ընտրություններ, բոլորս հասկանում ենք, որ Ալիևը արդեն ընտրված է, ընտրություններից հետո նա կգնա էսկալացիայի, թե ոչ։ Կարծում եմ հետևյալն է լինելու, ասածիս ուրեմն մեղրի հարցով այդ համատեքստում հակասություն չէ, Ռուսաստան լավ նա խոսեց, Լավրովը խոսեց, կարծում եմ, որ հենց նա շտապում է ինչով, Ալիև ինչու ընտրություններ, բազմաթիվ պատճառներ կարող են լինել, բայց կա գլխավոր մի հարց։ Ուրեմն հիշում եք, Ալիևն ասեց, ռուսները այնքան էլ իրենց պարտականությունը չկատարեցին, լավ, ինչ նկատի ունի, որտեղ սրանք հաշվել էին, որ մի 20-25 հազար, ինչպես որ թիվը շրջանառվեց, հայություն կմնա, ռուսական խաղապահ կոչվող կոնտինգենտը կմնա նրանց առողջության համար, ուրեմն այդ բլեֆը կշարունակվի որպես խաբա, և պարզվեց, որ բոլորը դուրս եկան և ռուսական խաղապահ ուժը վերածվեց ինչի, ես եղած վիճակում, իրենց համար խաղապահ ուժը ռուսների, հայերի համար բաժից զորամասեր, հիշեք ցեղասպանության տարիները, Վանը,
ուրեմն թուրքական զորքը շրջապատում էր, խուժանը կոտորում էր։ Բոլոր սխեմա է։ Ռուսները փակել տվեցին եւ այլն եւ այլն։ Ուրեմն մեր հայերիս համար դա բաժիչ զորամասի վերածվեց, իսկ Ադրբեջանի համար, որի հարցը լուծում են իբրև թե վերածվեց օկուպացիոն զորքի։ Հիմա Ալիևը խնդիր ունի օկուպացիոն ռուսական զորքը դուրս հանելու։ Հանելու է, կլինի նախատա լեգիտիմ իրենց համար, իրենց։ Չի հանի, կպարզվի, ասածն է ճիշտ, որ սա ռուսական ագենտուրայի հերթական ագենտն է, իր դինաստիայի համար գնացել է զիջումների։ Այ եթե 20-25000-ը մնար, այս բոլորը Մոսկվայի ծրագրով կուրգնանների եւ այն հայերի սրտով, այնտեղ Կարինե Գևորգյան կա, որը ստից հայտարարում է Մոսկվայի, սա նոր է հայտնվել, որ Փաշինյանն ասել է Մեղրու միջանց ՖՍՊ եւ այլն։ Ուրեմն այս ագենտուրան է ռուսական հայկական կոչված, եւ այսպես հիմա կարծում եմ ընտրություններից հետո ռուս-ադրբեջանական հարաբերությունները ավելի են սրվելու, արևմուտք արդեն լեգիտիմությունը չի նահանջել, ես վաղուց եմ ասել, որ դա լեգիտիմ ընտրություն չի լինելու, ինչու այլ ընտրանք այլ նրանք նշեցին, որ չեն էլ գնալու, չեն էլ գնալու, այսինքն ես հրա վզից կախվեց, ռուսների հետ իր ժողովրդի հարց ունի, որ ինքը պիտի բացատրի ռուսական բաժից զորամասը օկուպացիոն զորքին չի ներս թողել, ինչու է մնում, չէ՞, Ալիևը դա պիտի բացատրի, հարցը սա։ Երկրորդ պարագայով, ուրեմն ես իսկ ինչպես է դուրս գալու, ռուսների դուրս անելու եւ այլ, երկուսն էլ իրենց ընկան փոսի մեջ, այստեղից էլ կեցը Ֆրանսիան, եւ մենք պետք է, այսպես ասած, բացառելով Արցախի նախկին իշխանությունների քաղաքական որևէ ակտիվություն Հայաստանում եւ առհասարակ նախկին բոլորի, ուրեմն մենք պետք է շատ արագ Արցախահայությունը ներկայացնենք, մարմին առաջացնի, պարլամենտ ասենք, ազգային խորհուրդ եւ կառավարություն կազմի, եւ նա Փարիզից պետք է սկսի վերադարձի գործընթացը, եւ մենք հաղթենք։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շարունակում ենք թողարկումը, դատախազը հունվարի 19-ին հանրային քրեական հետապնդում է հարուցել Գեղարքունիքի մարզի Նորատուս բնակավայրի 4 բնակիչների նկատմամբ առանձնապես խոշոր չափերով կողոպուտ, խուլիգանություն կատարելու, Սևան ազգային պարկի աշխատակիցների ջրային պարեկների նկատմամբ բռնություն գործադրելու եւ նրանց օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու համար։ Անցնող շաբաթվա ընթացքում բացահայտվել են նաև կենցաղային և միջանձնային բնույթ կրող սպանության փորձերի ծանր մարմնական վնասվածքներ հասցնելու, թմրանյութերի իրացման հետ կապված դեպքեր։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանը բավարարել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայցն ընդդեմ Վոլոդիա Հովանիսյանի։ Հայցը ներկայացվել էր Ալեն Սիմոնյանի եղբայրը 100 միլիոն դոլարի ասֆալտի փող է ստացել Վոլոդիա Հովանիսյան վերնագրով, տեսանյութի առնչությամբ, որը հեռարձակվել է Հայելի ակումբի YouTube-յան ալիքով, նաև տեղադրվել է Հայելի.am կայքում և Facebook-յան էջում։ Դատարանը վճռել է Վոլոդիա Արտաշի Հովանիսյանին պարտավորեցնել վիրավորանքի և զրպարտության համար հրապարակայնորեն ներողություն խնդրել։ Գեներալ մայոր Գրիգորի Խաչատուրովը կշարունակի մնալ ազատության մեջ, Վճռաբեկ դատարանը վարույթ չի ընդունել գլխավոր դատախազության ներկայացրած բողոքը, որով դատախազությունը պահանջում էր կրկին կալանավորել նրան։ Նշենք, որ հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանը բավարարել էր Խաչատուրովի խափանման միջոցը փոխելու վերաբերյալ միջնորդությունը, կիրառելով 20 միլիոն դրամ գրավ և վարչական հսկողություն նշանակելով Խաչատուրովի նկատմամբ։ Պետեկամուտների կոմիտեի կողմից 2023 թվականին բացահայտվել են իրացման շրջանառությունների թեր հայտարարագրման դեպքեր, ինչի արդյունքում պետ բյուջեի վերականգնվել 19.2 միլիարդ դրամ։ Հայտարարագրվել են որոշ տնտեսվարողների նախկինում թաքցրած հարկային պարտավորությունները, ինչի արդյունքում 13 հարկ վճարողի կողմից վերականգնվել է 8.9 միլիարդ դրամի եւս 13 հարկ վճարողի կողմից 1.8 միլիարդ դրամի լրացուցիչ հարկային պարտավորություն։ Այլ հարկ վճարողների կողմից չվճարված հարկերի չափը կազմել է 8.5 միլիարդ դրամ, որը եւս վերականգնվել է ամբողջությամբ։
Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների մաքսանենգության եւ իրացման նպատակով շրջանառության վարույթով երկու անձ է կալանավորվել։ Սյունիքի ճակատեն բնակավայրի մոտ ոստիկանները Chrysler մակնիշի ավտոմեքենայի խոզարկությամբ խցիկում հայտնաբերել են 12 կիլոգրամ թմրամիջոցների նմանվող զանգված, որից 4.6 կիլոգրամը հանդիսացել է մեթամֆետամին, 200 գրամը հերոին, 6.2 կիլոգրամը մարիխուանա, նաև ափյոն եւ էքստազի տեսակի թմրամիջոցներ։ Ավտոմեքենայի վարորդը եւ ուղևորները դրանք վերցրել են հայ-իրանական սահմանի համապատասխան տեղանքից, վերջինները սկալանավորվել են։ Քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Աբրահամյանը հայտնել է, որ երկու օրերի ընթացքում քնչական կոմիտեն 3 հաղորդագրություն է հրապարակել նախորդ տարվա ընթացքում կատարված 3 սպանությունների բացահայտման եւ մեղադրական եզրակացություններով վարույթները դատարան ուղարկելու վերաբերյալ։ Դրանցից երկուսով սպանության զոհերը երիտասարդներ էին՝ 20 եւ 31 տարեկան, մյուսը 51 տարեկան։ Երեք դեպքում էլ սպանությունների հիմքում ըստեյության ընկած է եղել միմյանց հասցեին հնչեցրած վիրավորանքն ու հայհոյանքը։ Այս պահին էլ կոմիտեում քննվում են կենցաղային եւ միջանցնային բնույթ կրող սպանության փորձերի ծանր մարմնական վնասվածքներ հասցնելու հետ կապված բազմաթիվ դեպքեր, որոնց հիմքում կրկին հայհոյանքն է եւ վիրավորանքը։ Երևանի 35-ամյա բնակիչը քննությամբ ինքնությունները դեռևս չպարզված այլ անձանց հետ ջրվեժում գտնվող բացօթյա տաղավարի հողատարածքը ձևափոխելու հարցի շուրջ վիճաբանել է նույն համայնքի 50-ամյա բնակչի, նրա որդու եւ ընկերոջ հետ, ինչի ընթացքում 35-ամյա տղամարդը ձեռքերով հարվածներ է հասցրել 50-ամյա անձին։ Երբ վերջինս ընկել է գետնին, 35-ամյա տղամարդն իր մոտ ապօրինի պահվող ինքնաշեն պատրաստված ակուսափող հրազենով կրակել այդ տղամարդու գլխին, պատճառելով հրազենային վնասվածք, ապա դիմել փախուստ։ Ոստիկանության հետ համատեղ կատարված աշխատանքի արդյունքում հանցագործը ներկայացել է վարույթն իրականացնող մարմին, ում ներկացվել է մեղադրանք։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Երևանում երիտասարդները, որոնք գնում էին նշելու իրենցից մեկի 20-ամյա երիտասարդի զորացրման առիթը, տաքսո վարորդի հետ ուղևորափոխադրման հարցի շուրջ վիճաբանել են։ Վեճին միջամտած տղամարդկանցից մեկը 32-ամյա համակարգախացին, գտնվելով ոչ ստապ վիճակում, իր մոտ գտնվող ծալովի դանակով հարվածել է 4 համակարգախացիներին։ 20-ամյա երիտասարդը Պարանոցի շրջանում ստացած մարմնական վնասվածքներից եւ սուր արյունահոսությունից մահացել է։ Երկու անձին դեմքի եւ թևերի շրջանում ստացել են ծանր, մեկ անձ էլ միջին ծանրության մարմնական վնասվածք, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Կրակոցներ Երևանում դեպքի վայրում հայտնաբերվել են կրակված 4 պարկուճ եւ կրակոցի հետևանքով Lexus եւ Jeep մակնիշի ավտոմեքենաներ։ Ըստ որոշականատեսների Բագրատունյաց Բողոտայի 16 շենքի բակում կրակոցները արձակվել են Lexus-ի ուղությամբ, որի մեջ քաղաքացի է եղել ու բարեբախտաբար նա չի տուժել։ Վնասվել է նաեւ Lexus-ի կողքին կայանված Jeep-ը։ Դեպքի փաստով սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Անդրադառնանք միջազգային լրահոսին, Իսրայելի օդուժը արվածել է Դամասկոսին, սպանվել են Իրանի հեղափոխական կորպուսի 4 անդամներ, այդ թվում տեղեկատվական բաժնի բարձր աստիճան պաշտոնյա, հարվածի հետևանքով Սիրիայի մայրաքաղաքում բարձրահարկ շենք է ոչնչացվել։ Միջազգային մյուս լուրերն առաջարկում ենք դիտել տեսաշարով։ Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Կատարը, Եգիպտոսը եւ Հորդանանը ոչ հրապարակայնորեն պլան են պատրաստել Գազայի իրավիճակի կարգավորման եւ տարածաշրջանի հետ պատերազմյան զարգացման համար ու ստացել են Միացյալ Նահանգների աջակցությունը, հայտնում է Bloomberg-ը, հավելելով, որ ըստ իրաղբյուրների Իսրայելը չի հավատում նախաձեռնության հաջողությանը։ Նշվում է, որ նախաձեռնությունը ներառում է Սաուդյան Արաբիայի եւ Իսրայելի միջև հարաբերությունների կարգավորումը, բացի այդ, արաբական երկրները պատրաստ են զգալի ֆինանսական օգնություն առաջարկել Գազայի հատվածի վերականգնման համար։ Այնուամենայնիվ նրանք չեն ցանկանում մեծ ֆինանսական պարտավորություններ ստանձնել առանց երաշխիքների, որ Իսրայելը չի ոչնչացնի Պաղեստինի վերականգնված ենթակառուցվածքը։ Արաբական 5 երկրները պատրաստակամություն են հայտնել նաև վերապատրաստել Պաղեստինյան անվտանգության ուժերին, որպեսզի նրանք կարողանան արդյունավետ ապահովել անվտանգությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եւ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հեռախոսով քննարկել են իրավիճակը Գազայի հատվածում։ Այս մասին հայտնել է Սպիտակ տունը։ Բայդենը եւ Նեթանյահուն խոսել են պատանդներին ազատ արձակելու ջանքերի մասին։ Լրագրողների հետ ճապազրույցում ասել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին։
Եգիպտոսի իշխանությունները բանակցություններ են վարում Եմենի Անսար Ալլահ շարժման Հութի խռովարարների եւ Իրանի ներկայացուցիչների հետ կարմիր ծովում իրադրության կարգավորման նպատակով։ Վերջերս կայացած բանակցությունների ընթացքում Կահիրեն մասնավորապես Հութիներին հավաստիացրել է, որ Եգիպտոսը չի մասնակցի Անսար Ալլահի դեմ թշնամական գործողություններին, բացի այդ Եգիպտոսի ներկայացուցիչները Հութիներին տեղեկացրել են Գազայի հատվածին մատակարարվող հումանիտար օգնության ծավալների մեծացման շուրջ Իսրայելի հետ բանակցություններում հաջողությունների մասին։ Ըստ հրապարակման, Հութիներն իրենց հերթին Կահիրեին հայտնել են, որ մտադիր չեն ընդլայնել գործողության մասշտաբները, այլ հարձակումներ կգործեն միայն Իսրայելի հետ կապված նավերի վրա։ Իրանը հոպ ուժերի զորավարժություններ է սկսել, մասնավորապես երկրի հարավում, հարավ-արևելքում և հարավ-արևմուտքում։ Վարժանքներին մասնակցել են Իրանի զու և Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի առանձին ստորաբաժանումներ։ Իրնայի տվյալով իրանական ուժերը կատարել են իրենց առջև դրված խնդիրները օպերատիվ արձագանքել հնարավոր սպառնալիքներին։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը մեկնաբանել է Իրանի և Պակիստանի միջև հարաբերությունների սրացումը։ Պեսկովը նշել է, որ Ռուսաստանը դիվանագիտական ուղիներով մշտական կապի մեջ է Իրանի և Պակիստանի հետ։ Նա կոչ արել կողմերին տարածաշրջանի և հարակից շրջանների բոլոր պետություններին զսպվածության և դիվանագիտական ճանապարհով հարցերի լուծման։ Այս դեպքում դա միակ բանն է, որը կարող է օգնել, ասել է Պեսկովը։ Ադրբեջանում 5.1 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել, այս մասին հայտնել են Ադրբեջանի գիտությունների ազգային ակադեմիայի կից սեյսմոլոգիական ծառայության հանրապետական կենտրոնից։ Կենտրոնի տեղեկություններով ստորգետնյա ցնցումները գրանցվել են Բաքվի ժամանակով 22:05-ին։ Զոհերի և վիրավորների նաև ավերածությունների մասին դեռ տեղեկություններ չկան։ Սպորտային մարզության Հայաստանի հավաքականը Թբիլիսիում կնախապատրաստվի աշխարհի գավաթի խաղարկության առաջին և երկրորդ փուլերին։ Հայաստանի պատվիրակությունն էլ մասնակցել է պատանիների ծմերային օլիմպիական խաղերի բացման արարողությանը։ Օրվա կարևոր մարզական լուրերը տեսաշարով։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի պաշտպան Կամո Հովանիսյանն ազատ գործակալի կարգավիճակում հեռացել է Ղազախական Աստանայից։ 31-ամյա ֆուտբոլիստը 2022 թվականի հունվարից էր խաղում Աստանայում։ Հովանիսյանը Ղազախական ակումբի կազմում մասնակցել է 64 հանդիպման, դարձել 2 գոլի և 12 գոլային փոխանցման հեղինակ։ Օրեր առաջ Աստանայից հեռացել էր նաև Հայաստանի հավաքականի ավակ Վարազդատ Հարոյանը։ Բոսնիացի հարձակվող Լուկա Յուրիչիչը կես տարի անց վերադարձել է Երևանի Փյունիկ։ Ռումինական կլուժի ֆուտբոլիստը միջև մրցաշրջանի ավարտը վարձավճարով կխաղա Հայաստանի Պրեմիեր լիգայի առաջատարի կազմում։ 27-ամյա առմբարկուն 2022-ից 23 թվականներին Փյունիկի կազմում անցկացրել է 46 խաղ, խփել 25 գոլ և կատարել 2 գոլային փոխանցում։ Հայաստանի ազգային հավաքականի հարձակվող Լուկա Սելարայանը կվերադառնա արգենտինական Բելգրանո ակումբ։ Այս մասին հայտարարել է արգենտինական ակումբի նախագահ Լուիս Ֆաբիանը։ Նրա խոսքով 31-ամյա ֆուտբոլիստը ևս 1 տարի կանցկացնի Սաուդյան Արաբիայի Ալ-Ֆաթեհում և դրանից հետո կտեղափոխվի Բելգրանո։ Արգենտինական պարբերականներն էլ տեղեկացնում են, որ Սելարայանը մերժել է արգենտինական Բոկա Խունիորսի տրանսֆերային առաջարկը։ Հայաստանի հավաքականի առանցքային ֆուտբոլիստը 2023 թվականի օգոստոսից է խաղում Ալ-Ֆաթեհում։ Սելարայանը Բելգրանոյի սան է, գլխավոր թիմի կազմում ելույթ էր ունեցել 2012-ից 2016 թվականներին։ Հայաստանի պատվիրակությունը Հյուսիսային Կորեայի Գունգվոն քաղաքում մասնակցել է պատանիների ձմեռային օլիմպիական խաղերի բացման հանդիսավոր արարողությանը։ Հայաստանի դրոշակակիրն է եղել Լեռնադահուկորդ Հակոբ Հակոբյանը։ Հայաստանը պատանիների օլիմպիական խաղերում կներկայացնեն 3 մարզիկներ, որոնք մեդալների համար կպայքարեն 2 մրցաձևերում։ Արմեն Մարկարյանը և Ֆենիա Գալստյանը ելույթ կունենան դահուկավազքում, իսկ Հակոբ Հակոբյանը լեռնադահուկային սպորտում։ Սպորտային մարմնամարզության տղամարդկանց Հայաստանի հավաքականը հունվարի 30-ից փետրվարի 13-ը ուսումնամարզական հավաք կանցկացնի Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում։ Հակոբ Սերոփյանի գլխավորած ընտրանին կնախապատրաստվի աշխարհի գավաթի խաղարկության առաջին և երկրորդ փուլերին։ Առաջին փուլը փետրվարի 13-ից 19-ը տեղի կունենա Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում, իսկ երկրորդ փուլը կանցկացվի փետրվարի 20-ից 26-ը Գերմանիայի Կոդբուս քաղաքում։ Աշխարհի գավաթի խաղարկության փուլերը վարկանիշային են այս տարի կայանալիք Փարիզի 33-րդ ամառային օլիմպիական խաղերի համար։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքանն էինք առանցնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։